Փաշինյանն ապրիլի 1-ից թոշակները բարձրացրեց մինչև 10 000 դրամով։ Ի՞նչ եք կարծում, դա ինչ-որ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Ինչի՞ չունի։ Գնա ընտրություններ, դրա համար բարձրացել է։ Այ հողերը բարձրացրել, աբրիկալ գնել, գնա խանութները դες։ Ման այդ 10 000 նոր ավելցրել է, ազիշ ջան, կարակը, նայես կա առաջվա 1100-նոց դարել է 1400, 1500, հələ դու ես առաջի 750 դրամ էր, 7։ Մոր կդեր կան շատ արդեն չեմ բանեն, որտեղ կմտնես թանկ ու կրակ, ազիշ ջան, դե էդ ինչ 5 օրվա, այդ 5 օրվա այդ 10 000-ը, այդ ավելացած գներով որ առնենք, փակվի է։ Ինչ գոպ դեղնիկ որ։ Գալիք ընտրությունների հետ կապ ունի։ Միթե պարզ չէ։ Պարզ չէ։ Լրիվ պարզ։ Իհարկե։ Սադի ձևեր են, թոշակ բարձրացնել, հա, 10 000 դրամ ասենք ավելցրել, հետո ինչ։ Ընտրության հետ կապ ունի։ Իհարկե ունի։ Ինքը կաշխատի որ իրան ընտրեն, ասենք, ինչ որ ձևով իրանը են է։ Ես իրան ցավակցում եմ։ Նիկոլ Փաշինյանին ցավակցում եմ։ Նոր որ ընտրվավ, մի պարվում հարցրեց ինչքան թոշակ կառնես, այդ պարավը սավ 40 000, սա ոնց ես ապրում 40 000-ով, բայց ինքը որ նստավ, մոռացավ որ 40 000-ով ապրել հնարավոր չէ, 10 000-ը 10 մանեթ 2 կիլո միս է, հնարավոր է, գազը 40 000, 35 000, հնարավոր է մուծել։ Իհարկե կապ ունի, հələ գնացեք խանութներ, տեսեք թե ինչքան են գները բարձրացել։ Ինչ եք բարձրացրել, դուք բարձրացրել եք։ Թանկացրել եք, նոր եք բալանսի բերել։ Թոշակն ավելցրել եք, ինչքան թանկացրեցիք խանութները։ Գնացեք նայեք, նոր հաշտվեք։ Թոշակը բարձրացրեց, գալիք ընտրությունների հետ կապ ունի։ Աղջիկ ջան, այդ թոշակն որ բարձր, իմաստը ո՞րն էր։ Մյուս օրը արդեն ամեն ապրանքի մեջ 100 դրամ, 50 դրամ ելավ, այնպես եղավ որ այդ թոշակը փոշիացավ։ Այդ ինչ, մեզի կխաբեն թե իրանց։ Ես այդպես կհասկանամ։ Հա, կաշառք տվեց Նիկոլը մեզի։ Ընտրելու եք Նիկոլին։ Բոլորովին։ Չէ, աղջիկ ջան։